Հայաստանի Հանրապետությունը հիմնելուց ի վեր իր փաստաթղթերի մեջ ունեցել է եւ ունի դրույթներ, որոնք որ իմ կարծիքով պետք է վերանայվեն հաշվի առնելով աշխարհաքաղաքական բոլոր փոփոխությունները եւ հաշվի առնելով վերջին իրադարձությունները. Մենք պետք է ըրկնում սա իմ կարծիքն է, մենք պետք է հասկանանք, թե Հայաստանը ուր է գնում եւ ինչ նպատակները հետապնդում եւ ինչի համար է Հայաստանի Հանրապետության գոյությունը. Արդյոք այդ գոյությունը նրա համար է, որպեսզի մենք չգիտեմ, վերականգնենք այն պատմական մեծ հայքը, փոքր հայքը, թե դա Հայաստանի Հանրապետության անկախությունը, որը թե դա նրա մասին է, որ սեպտեմբերի 21-ի մասին է, որտեղ մենք ստացանք անկախություն, թե դա Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին է, որը որ պետք է լինի ապահով եւ ունենա բարեկեցիկ կյանք. Մենք պետք է այդ հարցերի պատասխանները տանք, եւ ես կարծում եմ, որ այս հարցերի պատասխանները միանշանակ չեն այսօր մեր հանրության մեջ, եւ դրա հետևանքով նաեւ միանշանակ արտացոլված չեն մեր օրենսդրության մեջ. Չի կարող Հայաստանի Հանրապետությունը լինել ամորֆ բան, որովից է մեկը չի կարող այդ հարցում իմ հետ վիճել, չի կարող Հայաստանի Հանրապետության քաղաքացին չհասկանալ եւ չիմանալ, թե որտեղ է սկսվում իր հայրենիքը եւ վերջանում։ Ես մի լուսանկար էի հրապարակել, որի համար ինձ մեղադրում են, բայց ես որպես հայ ասում եմ, որ հայկական լեռնաշխարը այո իմ հայրենիքն է, իմ բնորանն է, բայց ես ունեմ պետություն, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, որով մենք անկախացել ենք 91 թվականին կոնկրետ սահմաններով, եւ որի քաղաքացին ենք մենք բոլորս, եւ դա պետք է հասկանալի լինի եւ արտացոլված լինի բոլոր փաստաթղթերում։ Ինչ վերաբերում է ակնարկին, արդյոք դա Ադրբեջանի պահանջն է կամ կապ ունի Ադրբեջանի այդ բանակցությունների հետ, ես ձեզ կոչ եմ անում եւ մի պնդում եմ ուզում անել այսուհետ բոլոր այն դրվակներում, որտեղ որ դուք Հայաստանի պետապաշտոնյաներին նման հարց կտակ, իմացեք, որ նույն հարցը բարձրացվում է Հայաստանի կողմից։ Ադրբեջանի սահմանադրությունում, ադրբիլտերում նույնպես կան դրույթներ, որոնք հայլային պետք է փոփոխվեն, եւ կրկնում եմ, յուրաքանչյուր բանակցություն, որը որ հայկական կողմը իրականացնում է, արվում է հայելային, այսինքն եթե կա ինչ-որ ակնարկ կամ առաջարկ ապագա խաղաղությունը ավելի ամուր դարձնելու համար, դա վերաբերելի է թե Ադրբեջանին, թե Հայաստանի Հանրապետությանը։ Ես պատասխանեցի, չէ՞ ձեր հարցին։ Անկախության դուք մտնում եք, ես պատասխանեմ, կպատասխանեմ, ես ներողություն եմ խնդրում, բայց համ վաղ է դրա մասին խոսալ, համ այս պայի դրությամբ նման քննարկում պաշտոնական շրջանակներում օֆիցիալ ձևով տեղի չի ունեցել, բայց ընդհանրական առումով ես կարծում եմ պատասխանեցի գրեթե բոլոր հարցերին։